Լուրերի լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Երկրի ղեկավարությունը առիթը բաց չի թողնում շեշտելու, որ մեր սահմանների անվտանգությունն ապահովված է։ Մինչդեռ Սյունիքի մարզկենտրոնում մեր հարցումները ցույց տվեցին, որ շատ քաղաքացիներ կրակոցների բացակայությունը դեռևս չեն համարում անվտանգության ապահովում։ Մանրամասները տեսանյութում։ Հայտնի իրադարձությունների բերումով Սյունիքի սահմանային միջավայրն էական փոփոխություններ է կրել, որի հետևանքով անվտանգային խնդիրներ են ծագել։ Կառավարող ուժի ներկայացուցիչները շարունակ նշում են, որ Սյունիքը համարում են մեր պետականության ողնաշարը և բոլոր միջոցները ձեռնարկում են, որ ապահովին նրա անվտանգությունը։ Մենք պետք է բոլոր միջոցները ձեռնարկենք Սյունիքում Հայաստանի հանրապետության անվտանգությունը ապահովելու համար։ Սյունեցիները այնքան էլ համամիտ չեն վարչապետի հետ։ Նիկոլա Սյունիքի տեղը դուրա ասի։ Նավեշը պենտեր գյուդիչ։ Դե երգերը անողն է տարա, քանդալ։ Ո՞նց է անվտանգ, որ օթանավակայինը մոտ ասնես թուրքնա ձերքով սենցան, ո՞նց է մոտ անվտանգ է։ Մարդիկ ասում են, որ պայքարող ազգ ենք, ուժեղ, բայց ներկա իրավիճակում ամեն ինչ կարող է պատահել, երբ նենք թշնամին այսքան մոտեցել է մեզ։ Հակառակորդը մեր քցիտակա։ Դրանից էլ վատ որն է, չեն կարա ճիշտ ասել, ոնց կլինի։ Բայց է սովետական ժամանակ էլ, երբ մենք պոեզով գալիս էինք, իրենք քարով խփում էին պոեզի բագորներին, թուրքում նրմա թուրք։ Զգոն պետ է լինել, ինչ անվտանգ է, ոնց կարի թուրքի կողքին անվտանգ է, դիպեն ինչ շատ բարձր ասիաններում այդ հարցերը լուծում, սկանում ես մուկ ընդամենը ստիպածը կետ ամեն ինչ մազիրա զգակ, ուրիշ ոչ պետ։ Ամենայն դեպս մենք հանգիստ ենք, որովհետև մենք գտնում ենք մեր տարածքում, մեր հողում են գտնվում, թող իրանք մի քիչ վախենան, որ այսպիսի վիճակում կարողացան մեր այս հայ ազգին ճնշել, բայց սա ճնշում չէր, ուղղակի իրանց այդ անմարդկային վերաբերմունքը, ինչպես իրանք միշտ էլ եղել են, մենք հանգիստ ենք, թող իրանք վախենան, միակ դա կարող եմ ասել, կան հարցեր կերը, որ տարիքային փոքրներն են մի քիչ խուճապի մեջ, որովհետև իրանք չեն տեսել 90-ական թվականներին ինչպիսի դիրք ա եղել քաղաքում։ 90-ական թվականներին ես այն ժամանակ վախենում էի այդ գյուղը, որ ասում էի վախենում էի, հիմա ընդհանրապես չեմ կարա այդ մասով անցնել, հիմա ես ուզում եմ, որ դաժե արտերկիր գնամ արդեն, ես չեմ կարա այստեղ մնամ։ Վտանգավորը սեղա Նախճուանային կողմից, Բաքուներ կողմից, լավ վտանգավոր է լրիվ, երիտասարդները փխնիլու ենք են լրիվ, ատեսալ ապագա չկա էլի։ Մեր հույսը մենք ենք, ուրիշի վրա չպետք է հույս տնենք, միշտ դրել ենք և պարտվել ենք, մենք պետք է կանգուն լինենք, մտնոլորտը դա է ստիպում, մեզ 24 ժամ պետք է զգոն լինենք, ուրիշ ոչ մի բան։ Հարցվածների մի մասը տագնապի առիթ չի տեսնում, քանի որ առայժմ լուրջ միջադեպեր չեն գրանցվել։ Ոմանք գերադասեցին չպատասխանել մեր հարցերին, շատերն էլ այնուհանդերձ վստահ են, որ չի կարելի ստեղծված վիճակը համարել լիակատար անվտանգ և ղեկավարությունը թեկուզ ուշացումով պարտավոր է ձեռք առնել լուրջ միջոցներ։ Զանգեզուր հեռուստաընկերության հետևողականությունը արդյունք է տվել։ Մեր նկարանող խումբը բազմից է անդրադարձել երջանիկ ընտանիք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը ներկայացրել, թե ինչպես է խաբել Հանրապետության շուրջ 2000 ուսանողի և տարբեր կազմակերպությունների, արդյունքում հարուցվել է քրեական գործ։ Մանրամասները տեսանյութում։ Ենթադրվում է, որ այս ընկերությունները կամ իրենց գումարները կարողացել են ստանան երջանիկ ընտանիք ՍՊ-ից։ Ես չէի ստացել, գնացի հետաքրքրվեցի։ Անգամ քարտերի տեղ հասնել է, աննպատակ է դառնում։ Ոչ թե գումարն է խնդիրը, այլ խաբելը։ Այսինքն նրանք տեղյակ չեն իրենց իրավունքներից։ Շուրջ 2000 ուսանող և յուրաքանչյուրից ընդամենը 2000-ական դրամ։ Արդյունքում սուտ, խարդախություն, որը հանգեցրեց երջանիկ ընտանիքի ոչ երջանիկ ավարտին։ Հայտնում են, որ ըստ Սյունիքի մարզի դատախազությունից ստացված տեղեկատվության ձեր կողմից ներկայացված դիմումն ուղարկվել է ոստիկանության Սյունիքի մարզային վարչության կապանի բաժին երջանիկ ընտանիք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության վերաբերյալ ռեպորտաժներում առկա հանգամանքների ստուգման համար։ Զանգեզուր հեռուստաընկերությունը 2018 թվականից սկսած բարձրաձայնել է, որ հանրապետությունում շուրջ 2000 ուսանողի իրավունք է խախտվել, որից մոտ 400-ը Սյունիքի մարզում։ Ինչպես է դա կատարվել, համառոտ վերհիշենք միասին։
Երջանիկ ընտանիք ՍՊ-ն ուսանողներին գերշահավետ առաջարկ էր արել։ Յուրաքանչյուրից վերցրել էր 2000-ական դրամ, խոստանալով տալ բոնուսային քարտ եւ 3 ամսում 5000-ական դրամ։ Առաջին հայացքից 2000 դրամը մեծ գումար չէ, բայց արդյունքում այս ընկերությունը իր պարտականությունները չի կատարել, ստել է։ Ուսանողների չորթելով կլորիկ գումար 4 միլիոն դրամ։ Այս ընկերությունը չի բավարարվել միայն ուսանողներին խապելով, խարդախության զոհ են դարձել նաև տարբեր կազմակերպություններ։ Միայն վերելա այդ ծրագիրը ու վերջ։ Այս կինը Մարինե Ասլանյանն է, ով ուսանողության շրջանում հանդես է եկել որպես ՍՊ-ի լիազորված անձ, բայց խախտելով իրավական դրույթներ ստորագրել է տնօրեն Անդրանիկ Ալեքսանյանի անվան դիմաց։ Իսկ մեզ հետ ունեցած հեռախոսազրույցների ընթացքում էլ պարբերաբար ստել է, ասելով, թե վաղթե ուշ բոլորին անխտիր կվերադարձվեն գումարները։ Մեր գումարները միջև տարվա վերջ պետք է փակվի, որ մենք էլ տարին փակենք լրիվ, այսպես ասած, մաքուր զրոյականով։ Երկու տարվա մեր հետաքննական աշխատանքից հետո հարցեր ենք ուղղել Կապանի ոստիկանությանը, դատախազությանը, քնչական վարչությանը։ Արդյունքում քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով։ Ասել է, թե մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ Երջանիկ ընտանիք ՍՊ ընկերության անունից Սյունիքի տարածքային պետական քոլեջ ՊՈԱԿ-ի մի շարք ուսանողներից խաբեությամբ զգալի չափով գումարներ հափշտակելու դեպքի արդիվ։ Սյունիքի մարզային քնչական վարչությունից տեղեկացանք, որ քրեական գործով կատարվում է օբյեկտիվ, լրիվ և բազմակողմանի քննություն։ Կատարվել են և դեռևս կատարվելու են մի շարք քնչական և դատավարական գործողություններ։ Իսկ ինչ վերաբերում է Մարինե Ասլանյանին, ապա նրա այդ կապված տեղեկատվության լուսաբանումը քննության շահերից ելնելով ներկափուլում հնարավոր չէ տրամադրել, փոխանցեցին Սյունիքի մարզային քնչական վարչությունից։ Կոնգրեսական Ադամ Շիֆը հայտնել է, որ ԱՄՆ կոնգրեսը պետք է ճանաչի Արցախի հանրապետության անկախությունը։ Այս մասին Շիֆը ասել է ասպարեզին տված հարցազրույցում։ Ադամ Շիֆը նաև նշել է, որ ԵՀԿ Մինսկի խումբը պետք է վերսկսի Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցությունները։ Կոնգրեսականը հարցազրույցում անդրադարձել է նաև տարածաշրջանում Թուրքիայի դերի նվազեցման հարցին։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ ԱՄՆ պետքարտուարի թեկնածու Էնթոնի Բլինկենը հայտնել է, որ Լեռնային Ղարաբաղում վերջին հակամարտության լույսի ներքո Բայդեն-Հարիսի վարչակազմը կվերանայի ԱՄՆ անվտանգային աջակցությունն Ադրբեջանին։ Ես խորապես մտահոգված եմ անցած աշնանը Հայաստանի և Ադրբեջանի միջև վերսկսված ռազմական գործողություններով և Լեռնային Ղարաբաղում ու նրա հարակից տարածքներում մարդասիրական ճգնաժամով։ Ես վճռականորեն աջակցում եմ Լեռնային Ղարաբաղում ականաձերծման ջանքերի ԱՄՆ ֆինանսավորմանը, ասել է Բլինկենը։ Մարտական գործողությունների վայրերում որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են ևս 1 զոհված զինծառայողի և 3 քաղաքացիական անձանց աճյուններ։ Այսպիսով, ընդհանուր առմամբ առայսօր որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են 1251 զոհված զինծառայողի և քաղաքացիական անձանց աճյուններ։ Հազարավոր զոհերի գերիների կողքին մեր իշխանության թիվ 1 խնդիրը Գագիկ Ջահանգիրյանին բարձրագույն դատական խորհրդում տեղավորելու հարցն է, որ այս կերպ կարողանա նաև ազդել դատարանների վրա։ Քաղաքացիները ակցիա արեցին ազգային ժողովի մոտ։ Շուրջ 2700 հոգու աշխատավարձ չի տրամադրվել, թող մեկը մոտենա, պատճառաբանի, ինչու այսքան մարդ չի վարձատրվել, պատերազմի մասնակցած անձինք ակցիա արեցին պաշտպանության նախարարության դիմաց։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը մերժեց Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, Յուրի Խաչատուրովի, Սեյրան Օհանյանի և Արմեն Գևորքյանի պաշտպանների մեղադրող դատախազներին, այդ թվում գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, բացարկ հայտնելու միջնորդությունները։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Քոչարյանի պաշտպանական թիմը։ Այսպիսով, դատախազներ Գևորգ Բաղդասարյանը, Պետրոս Պետրոսյանը և գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը չեն հեռացվի սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման գործով վարույթից և կշարունակեն պաշտպանել մեղադրանքը։ Իրենց միջնորդություններում պաշտպանները փաստարկներ են ներկայացրել գլխավոր դատախազի և մյուս դատախազների անկողմնակալ չլինելու վերաբերյալ։ Միջազգային լուրեր, Թուրքիայի արտգործնախարար Մելուտ Չավուշօղլուն կոչ է արել ակտիվացնել Թուրքիայի Եվրամիությանը ինտեգրման գործընթացը։ Մենք պետք է ակտիվացնենք նաև համագործակցությունը
ապօրինի միգրացիայի եւ ահաբեկչության դեմ պայքարում մենք ամբողջությամբ պետք է արմատախիլ անենք Եվրոպայում ռասիզմի, այլատյացության եւ իսլամատյացության դրսեւորումները, որոնց թիվը վերջին տարիներին զգալիորեն աճել է։ Թվիտերյան իր էջում գրել է Չաուշօղլուն։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը հարցազրույցներից մեկում ասել է, որ 2020 թվականի ամռանը արևելյան միջերկրականի հարցի վերաբերյալ թուրք-հունական հարաբերությունները լարվածության գագաթնակետին էին հասել։ Սա տասնամյակների պատմություն ունեցող հարց է, բայց մենք կարող ենք լուծել այն։ Եթե չկարողանանք լուծել, ապա կդիմենք արդարադատության միջազգային դատարան։ Դրա համար կան միջազգային դատարաններ, ասել է նա։ Վարչապետի խոսքով Հունաստանի և Թուրքիայի միջև տարաձայն ությունները ազդում են նաև Եվրամիություն-Թուրքիա հարաբերությունների վրա։ Հունվարի 6-ին Վաշինգտոնում անկարգությունների կազմակերպման եւ կապիտոլիումի զավթման մեղադրանքներ են առաջադրվել արդեն ԱՄՆ ավելի քան 120 բնակիչների։ Այդ մասին հայտնել են ԱՄՆ արդարադատության նախարարությունից։ Մեղադրանքների բնույթը փոփոխվում է ԱՄՆ կոնգրեսի Շենք ապօրինի ներթափանցումից մինչև հարձակում ոստիկանների վրա, բռնի գործողությունների կատարման սպառնալիքներ եւ այլն։ Վիեննան պատրաստ է հարթակ դառնալ Ռուսաստանի Դաշնության եւ ԱՄՆ ռազմավարական բանակցությունների համար անհրաժեշտության դեպքում։ Այս մասին հայտարարել է Ավստրիայի արտգործ նախարար Ալեքսանդր Շալենբերգը։ Նա նաեւ դրական է գնահատում Վաշինգտոնի կողմից Start 3-ը 5 տարով երկարացնելը։ Ավելի վաղ Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեն Պսակին հայտարարել էր, որ Ռուսաստանին կարաչարկի երկարաձգել Start 3-ը, որի ժամկետը լրանում է փետրվարի 5-ին։ Եվրամիության անդամ Հունգարիան կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերից նախապատվությունը տվել է ռուսականին, դառնալով Եվրամիության առաջին երկիրը, որը գնում է Սպուտնիկ 5 պատվաստանյութը։ Այդ մասին հայտարարել է աշխատանքային այցով Մոսկվայում գտնվող Հունգարիայի արտաքին գործերի և արտաքին առևտրի նախարար Պետեր Միարտոն։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ քննարկել է Ռուսաստանի Դաշնության ու Եվրամիության հարաբերություններում առկա իրավիճակը, շեշտը դնելով պրագմատիկ համագործակցության կառուցման անհրաժեշտության վրա։ Մարզական լուրեր. Իսպանիայի Գավաթի խաղարկությունում անակնկալ մատուցած Կորնելիա Ակումբը քիչ մնաց ևս 1-ը հեղինակի ամբողջ 90 րոպե հետ մղեց 2-11 մետրանոց տուգանային հարված և անարիկ պահեց սեփական դարպասը։ Բարսելոնայի միայն լրացուցիչ ժամանակում հաջողվեց կոտրել մրցակցի դիմադրությունը և հաղթել 2-0 հաշվով։ Մինչդեռ Կումանի պատճառով թիմից հեռացած Լուիս Սուարեսը նույն ժամերին խփած 2 գոլով ապահովեց Ատլետիկոյի հաղթանակը առաջնության հերթական խաղում։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ռոմայի գլխավոր մարզիչ Պաուլո Ֆոնսեկան կարող է հեռանալ ռոմեական ակումբից։ Պորտուգալացի մասնագետը կարող է հեռացվել զբաղեցրած պաշտոնից, եթե Ռոման Ա սերիայի առաջիկա տուրում չհաղթի Սպեցիային։ Ռոման գլխավորելու գլխավոր թեկնածուն Մասիմիլիանո Ալեգրին է։ Լիոնել Մեսսիի որակազրկման վերաբերյալ Բարսելոնայի վիճարկումը հաջողությամբ չի պսակվել։ Ակումբի բողոքարկումը մերժվել է։ Մեսին Իսպանիայի Սուպերգավաթի եզրափակիչում Ատլետիկի դեմ խաղի 121-րդ րոպեին հեռացվեց խաղադաշտից։ Լիոնելը որակազրկվել էր 2 խաղով։ Մարմնամարզության Եվրոպայի այս տարվա առաջնությունը նախատեսված է անցկացնել ապրիլի 21-ից 25-ը շվեյցարական Բազել քաղաքում։ Առաջնությանը կմասնակցի 40 երկրի 323 մարզիկ։ Օդերևութաբանների կանխատեսմամբ հունվարի 23-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրն էր եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։
Thank you.